Ինչ վերաբերում է երկու երրորդ ունենալ կամ չունենալու հարցին, իրականում այստեղ մի մասնագիտական հարց կա, թե արդյոք ժողովրդի կամքը կարող է կասեցվել Ազգային ժողովի կողմից, որովհետև մենք ունենք օրենքները, հանրաքվեի դնելու կարգավորումներ, Սահմանադրության որոշ հոդվածները փոփոխելու հետ կապված հարցը հանրաքվեի դնելու կարգավորումներ եւ այլն։ Եւ մասնագիտական վեճ կա այս առումով, թե արդյոք հնարավոր չէ ժողովրդի ստորագրություններով հանրաքվե իրականացնել վերջնարդյունքում։ Մենք պետք է ունենանք այս հարցերի պատասխանը եւ մենք պետք է չափենք ժողովրդի ցանկությունը։ Հիմա ժողովրդի ցանկությունը չափելիս գուցե ընդդիմությունն էլ չափի եւ ճիշտ չափի այդ ցանկությունը, ինչ որ որոշում կայացնի, գուցե ոչ, այդ ժամանակ կմտածենք, թե ինչ մեխանիզմ կարող է գործել, որպեսզի ժողովրդավարությունը չտուժի։